գոյություն ունի Արմավիրի մարզպետ Վահրամ Խաչատրյան անունով։ Այդպես տղա է, որ Նիկոլի թեթև ձեռքով դարձել է Արմավիրի մարզպետ։ Հա, առասարակ ես ձեզ անկեղծ ասեմ, սրանք էս բոլորս մարզպետները, բաները, սրանք այնքան նենց դեվալվացիա է եղել պաշտոնների, որ արդեն չես էլ հասկանում, էսի ով է եղել միջև այդ, ինչ ա եղել, այսինքն այն ժամանակ անկեղծորեն էլի, անկախ նրանից թե ով ոնց էր վերաբերվում այս կամ այն մարզպետին, այդ մարդիկ նախ ճանաչելի էին, որովհետև ինչ որ ուրեմն միջավայրում իրանք հեղինակություն էին կամ մասնագիտական կամ ինչ որ իրանք քաղաքական անցած ճանապարհով մարտական ուղով այո մի խոսքով այնպես չի որ բոլորի մասին բնականաբար դրական կարծիք ունեն բայց գոնե գիտեին ով է սրանք բոլորը ինչ որ նոն-նեյմ գյադեք են ինչ որ նրանցից մեկը Վահրամ Խաչատրյան անունով է կալխոզնիկ է ինչպես ասելա Տիգրան Աբրահամյանը դու գիտես օրինակ սրանք գիտեր միջով ես ուզում եմ մի հատ բան ասել ուրեմն որ մենք ժողովուրդը բան ենք քննարկում ենք սրանց որ ապա այս թղթերի մեջ գրվի էլի բաները Վազգենն ասում է դրա անունիկով Գրիգոնե մարզպետ որ իշի որ մարզպետ այսինքն այդ կարգի ու պատկերացեք ես որ միշտ այդ անունների մասով ես դու ուշադրություն դարձրել ես 90-ականներից մինչև հիմա գրեթե զգալի մասին 50+%-ին գիտեմ ես չի որ սաղին գիտեմ բայց 50+1%-ին գիտեմ պաշտոնյաների նախկին դաժե մեկ-մեկն ես պաշտոնյաներ գիտեմ շատ դեպքերում ես մարդիկ են մոռացած ելնում դրանց որ ես հիշում եմ բայց ես անգամ այս սրանց անուն ազգանունները ոչ միայն չգիտեմ, դեմքերով է չգիտեմ։ Երբեմն չեմ կարա, ես դրանց չեմ ճանաչում ջոգիր, որևէ ձևով։ Դրանց շատ պերսոնալ առաջ անգամ է տենում։ Իսկ Արմավիրում էլ սա ճանաչելիություն չունի։ Ես տեսա որ Տիգրանի մասին որ այդ բանը գրել է։ Հա, ուրեմն ինչ ա եղել։ Գիտեք, որ մեր նախորդ թողարկումներից մեկի հյուրը Տիգրան Աբրահամյանն էր եւ շատերի համար զարմանալի եւ մենք էլ իրան այդպես չենք տեսել, տենց վրթոված, ինքը մեկնաբանում էր ուրեմն Էջմիածնի ԿՊ տեխնացու Արգիշտի Մեխակյանի խոսքը, որը որ ինչ որ չեմ ուզում վերարտադրեմ, բայց ինչ որ բաներ էր խոսել ՀՀԿ-ի մասին, նախկին իշխանությունների մասին, երրորդ նախագահի մասին եւ Տիգրան Աբրահամյան, քանի որ ճանաչում է իրան անձամբ եւ ինչ որ ժամանակ շփում ա ունեցել իր հետ եւ նաեւ հաշվի առնելով որ Հերոս Մեխակյանի որդին է Արգիշտին Մեխակյան վրթովել էր այդ իր խոսքից եւ ասել էր որ եթե երբևէ իմ ներկայությամբ ինք իրան թույլ տար այն խոսքերը, որը որ ասել էր այդ հարցազրույցում, ես իրան մի հատ սիլա կտայի։ Դրան հետևեց հետևյալը, ուրեմն այդ Արգիշտին չէր արձագանքե, բայց արձագանքել էր կակույտը տամ Վահրամ Խաչատրյան, որը որ պարզվում է Արմավիրի մարզպետ է եւ ինչ էր սա ասում էր որ Սերժ ունի մի падգամավոր Տիգրան Աբրահամյան անունով ու սա ասում է եթերում լոպազացել է Արգիշտի Մեխակյանի մասով ու մտել բունը բնից դուրս արի Տիգրան ասում է հել դիմացներս ինչքան շուտ հելնես այդքան քո բաժին չափալախը շուտ կստանաս ուրեմն տեսեք ստե խնդրեմը որն է այսինքն ինչա պնդում էս պրիդուրակը ինքը պնդում է որ իբր Տիգրան Աբրահամյանը ասել է ինչ որ մի բան ու թաքնվել է սրանք էլ իրան ման են գալի չեն գտնում ուրեմն դու սուտասան ես Վահրամ սա արդեն մեր անց ասենք քանի որ մեր հարթակում ա եղել ես ինձ իրավունքը վերապահեմ հա քեզ դիմելու դու սուտասան ես դու ոչ ման ես եկել Տիգրանին Տիգրանը հանրային մարդ է Տիգրանը անընդհատ տարբեր տեղեր մենակ ասենք բանտեր ա գնում շաբաթը մի քանի անգամ եթերներ Արմավիրը մենակ Արմավիրը չէ ընդհանրապես բանել կգնա այդ բոլոր տեղերն է գնում չէ Արմավիրի մարզպետն է դրա համար հա Արմավիր էլ է գալիս իսկի ձեր մոտ է գալի արա հերիք չի մենակ տունը չի բանան բայց դաժե ձեր մարզ է գալիս ասենք ու այդ ջիշովի բան է այսինքն այդ երբ էր դու իրան մանգալի չէիր գտնում այդ տղա ասենք այդ ինչ տենց բան էլի դուք մտնում եք տղայական դաշտ որը էլի ձերը չի արա դուք տղայական դաշտում անելու բան չունեք Այն բաններ, չէ, միջով էլ են շլդիկներ բանանում են Վլադիմիր Վարդանյանը, բանը ինչ էր ասել, ինչ որ է տղական, հա որ դուք բանը ես խի այն տղեն եմ, որը որ կնոջ ազգանունով է, տատուտ ազգանունը վեկալած, այդպես մարդես էական չի, բայց ասածս էնա, որ սրանք անընդհատ փորձում են ռեբրենդինգ լինել ու մտնել տղական դաշտ, յանի իրանք տես թասիբով տղեկ են, իրանց թասիբին կպնող ա եղել, իրանք փորձել են այդ թասիբով կպնողին գտնեն Չի ստացվել, բայց եթե գտնեն, դրանք կհետևի ինչ-որ գործողություն։ Ամենավատը գիտես որն է, որ ոչ միայն դրանք դա փորձում են անեն, այլև արա իրանց կողքը դրած բանել կա, չէ։ Ասենք գիտես որն է դա։ Ոնց որ Յոհաննիսյան Դանիելը հելնի այն ինչ-որ գրել է դա, դա գրի, կամ Դավիթ Խաշակյանը հելնի, դες բան գրի։ Արա դուք բռնել տվող տղերք եք։ Լավ, սենց ասեմ ձեզ։ Ու պրիտոմ բռնել տվողը գիտեք որ պարագայում։ Երբ որ իշխանությունը ձեր ձեռի տակ է։
Դա խնդրեմ է, հասկանում եք։ Եվ որ իշխանության ներկայացուցիչը մեկին ասում, «Արա Արիստելը բանման մեկը զանգում է, ասում է եկեք սրանց ատարեք»։ Դա բան չի, էլի, այսինքն դուք իրավունք չունեք դες բան ասելու, մեկ։ Երկրորդ, արա այդ երբ հատ Աբրահամյան Տիգրանը փախել։ Երրորդ, մյուս կարևոր հանգամանքը։ Բայց ձեզ հայլու մեջ նայել եք, արա։ Ձեզ հայլու մեջ նայել եք։ Տիգրան Աբրահամյանը խոսացել է մի բանի մասին, որի մասին խոսալու թե բարոյական, թե քաղաքական, թե առավել եւս տղայական բոլոր հիմքերը ունեցել է։ Այդ Արգիշտի Մեխակյան կոչվածը, որ եկել է ձեր մոտ, որի papan մասնակցել է Արցախի ազատագրմանը, որ իր papai ազատագրածը հանձնել է հմել գլուխը ուրախ մանագալի։ Եթե դե Տիգրան Աբրահամյանի մոտ համապատասխան այլ բաներն ասած չլներ, Տիգրան Աբրահամյանը համար զարմանալի չէր լինի, չէ՞ որ Արգիշտի Մեխակյանն է տենց։ Ո՞վ եք դուք вообще։ Դուք ձեր անցածը, ձեր կողից թռած ֆռացած մտած ուրիշ տեղերը բաները նայեք։ Ու տենց այդ որտես գրում եք, արա, դուք գիտեք ով եք, արա, դուք այն մարդն եք, որ հանկարծ Տիգրան Աբրահամյանը գա ասի Արիստել, արա, այ փսլենքոտ, ես ինչ ես ասում։ Տիգրան Աբրահամյանին բռնելու եք, տանելու եք ազգային ժողով անձեռնմխելիությունից զրկելու եք, ոնց որ արեցիք Մհերին եւ մնացածին, ու նստելու եք։ Էդ եք դուք, արա, դուք շար եք, հասկացաք։ Օրինակ, երբ որ Խաչատուրյան Դավիթին ես տենում եմ, աշխատում եմ, տենց կողով տենց անենց անցնոր, հանկարծ նոր ոստիկանություն չզանգի թազա։ Որտեղ ինքը շար է։ Իրան ասելու բան չկա։ Ձեզ եւս ասելու բան չկա, դուք շար եք։ Կամ Դանիել Յոհաննիսյանին։ Ինչ ասի դա, ինչ ասես Դանիել Յոհաննիսյան։ Ասես կգնա կազդարարի։ Ու պրիտոմ նես բան կազդարարի, որը որ вообще չի եղել։ Ձեզ չկա ասելու բան։ Իսկ երբ որ ժամանակը կգա, որ ձեզ հնարավոր կլինի ասել ու դրա հետևանքով չենթարկվել տենց շարային երևույթների, լիքը ասողները լինելու են։ Տիգրան Աբրնիցը թերի բուն արա, բունը ձերն արա, մոռացել եք նոյեմբերի 9-ը։ Նոյեմբերի 9-ին ում բնում էիր, այ տղա դու։ Սեփական տանն էլ ապրելուց կլնես, շամբուն կունենաս, հաստատ տեղ էր, չէ՞։ Ով եք դու կարա։ Առհասարակ էլի, այսինքն դու պաշտոնատար անձ ես, դաժե եթե համարենք, բայց դու դաժե այդ էլ չես արել, որ ասենք, մոտ գրեիր միջով այդ, ասենք հրավիրեիր, ասիր արի ստեղ հանդիպենք, ընդեղում զանգեիր, դժվար չի կոնտակտ գտնել, հաստատ այդ Արգիշտի Մեխակյանն եք ունեն։ Երբ ես փորձել, արա ինչից վեկալար, որ այդ տղեն խուսափում է ինչ որ բաներից։ Մի խոսքով ինչ որ դիշով կա, վարկագից, ինչ որ կակույտա, դիշովկեքի հավաքածու եք էլի դուք։ Ինչ ասենք։ Թե ձեր վարկագիծը, թե ձեր կենսագրությունը, ոչ մի բանների հավաքածու եք, որոնց տենց ուղղակի sense ցպնել են այդ տարբեր պաշտոնների։ Արմավիրի մարզպետ։ Դիշ մարզպետը լավ էր գրել։ Տիգրանը գրել կալխոզնիկ է, ես ուզում եմ նաև ընթերցել ուրեմն Տիգրան Աբրահամյանի անդրադարձը, որովհետև նաև լրատվականներ էին ուրեմն գրել, թե նրանց լրատվականները վերցել գրել էին այդ մարզպետ կոչվածի ուրեմն արձագանքը, հա, եւ նաեւ հիմա կարդամ Տիգրան Աբրահամյանը։ Պարզվում է, հիմա ցիտում եմ Տիգրան Աբրահամյանի Facebook-յան գրառումը։ Պարզվում է, Վաղարշապատ համայնքի ղեկավարի պաշտոնակատարն իր հետ կապված իրավունքներն ամբողջությամբ հանձնել է ՔՊ-ին, իսկ Արցախ հանձնողներն ու մայրաթուռի դեմ գրողները դերաբաշխումներ են արել, ով ցեխաջուրը մտնի կամ փչակից դուրս գա ու ինքնադրսևորվի։ Էլի եմ կրկնում, եթե Արգիշտն իր մոտեցումները ՀՀԿ-ի ու Սերժ Սարգսյանի մասին դեմ դիմաց ասեր, կանեի այնպես, ինչպես ավելի վաղ հնչեցրել եմ։ Ինչն ի դեպ նախկինում երբեք չի արել։ Արգիշտ, ի տարբերություն քեզ, ես ուղիղ եմ ասում։ Հասկանում եմ, երես չունես, բայց այս ընտրությունն ու դրանում քո նոր բառապաշարը, անցածը ճանապարհը ջնջելն ու սրբագրելը քեզ պարզ ընտրության առաջ են կանգնեցրել։ Իսկ նոր ընկերներդ ճակերտներում քեզ արջի ծառայություն են մատուցում, զոհաբերում իրենց ստամոքսային շահերին, իսկ ռեժիմի վարկն էլ լավ գիտեմ, գրեթե ամեն օր դրսևորվում է բռնոցիներով, մարդ նստեցնելով, օրենք տշելով։ Իսկ կողքիդ կանգնած որոշ կալխոզնիկներին ասա, ոտի տակ չընկնեն, ամեն մեկն իր արածի ու չարածի համար պատասխանատվություն է կրում։ Հետգրություն, կոնկրետ դու Արգիշտ, գիտես այս ամենի պատճառը, իսկ եթե մինչև հիմա չգիտես կամ քեզ չհասկացողի տեղ ես դրել, դա արդեն քո խնդիրն է, որը հավերժ ուղեկցելու է քեզ։ Տիգրան Աբրահամյանն է այսպես արձագանքել,
Մի խոսքով կարծում եմ այդտեղ մեղմ արձագանքել, բայց շատ հա, ինքը կոռեկտ տղա է, էլի ընդհանուր առմամբ, հա, շատ ուղիղ խոսքով կոռեկտ է։ Դաժե այդ որ ասպեր, ես էլ էի զարմացել, որովհետեւ շատերն էին զարմացել, գրում էին նորոս մենեսի շտիպյա ջղայնացրել Տիգրան Աբրահամյանին, որ այս տեսակ տենց մոտեցում այնք ցուցաբերում, բայց դե հասկանալի է Տիգրանին, ամեն մեկը իր համբերության չափաբաժին ունի ու հատկապես այն մարդուն ինքը ճանաչել է, հորն է գիտի, հորանցած ճանապարհը գիտի, որսս տեսնում ես հոր գեները արձակուրդ են գնացել սրա վրա կոնկրետ խնդիր առաջացնում ինչևէ դա արձագանք մեկ ամենաշատը պիտի մտածի արգիշտին է այդ տղեմ պիտի դե իհարկե դե արա դաժե տիքել արձագանքում ջոգում ես